Բարև Ինչու եւ ինչպես են համայնքներում իրականացնում աճուրդները, անհրաժեշտ է արդյոք աճուրդների հրապարակայնությանը եւ որքանով է ապահովում Հայաստանի Հանրապետության օրենքներով եւ կառավարության որոշումներով աճուրդների հրապարակայնությունը։ Երկից հրավիրում են միջազգային իրավունքի մասնագետ Արա Ղազարյանը եւ տեղեկատվական համակարգերի զարգացման եւ վերապատրաստման կենտրոնի հասարակական կազմակերպության նախագահ պարոն Քրիշա Խաչատրյանը։ Մեր զրույցը այդ հրապարակայնության թեմայով ուզում եմ սկսել մի օրինակով, որը շատ վառ ու տպավորիչ է երևի թե աճուրդների հետ խնդիրը քննարկելուց։ Գոշ գյուղի Տավուշի մարզի Գոշ գյուղի նախկին համայնքապետը աճուրդ էր հայտարարել մի հողատարածքի, որի մասնակցել էին իր կինն ու որդին։ Աճուրդի ժամանակ որդին հաղթել էր մորը։ Աճուրդը ես մի շարունակած եմ, դուք ինչ անում կտակ այս երևույթին։ Դե կարելի ասել կոռուպցիա։ Միանշանակ կարելի ասել կամ իրավաբանորեն անիրավաչափ մրցույթ կարելի այդպես ասել։ Այո։ Այսինքն համենայնդեպս դա աճուրդ համարվում է։ Այսինքն չի բխում քաղաքացիների իրավունքից, այսպես կարելի ասել։ Այն որում ասեմ, որ վաճառվող հողատարածքը, որը փաստորեն որի սեփականատեր էր ճանաչվել համայնքապետի որոշումով իր որդին, Գոշ վանական համալիրի հարակից հրապարակն է, շատ տեսանելի իրավարին եւ կարծում եմ, որտեղ այս նույն համայնքապետը արդեն հյուրանոց եւ այլ բիզնես ուներ եւ կարծում եմ, որ հրապարակայնություն ապահովելու դեպքում պետք է որ ուրիշներն էլ հետաքրքրել։ Արդյոք կարծում եք այդքան հետաքրքիր բիզնես ծավալելու այդքան նպատակահարմարության տեսանկյունից այդքան վայրակվեճ այդ հողակտորը չէր կարող մեկ ուրիշին գրավել եւ ինքը մասնակից լինել աճուրդին եւ որ պայմաններում է որ պարզապես նրանք չէին մասնակցի։ Դե նախ սկսենք նայած որ հանրությունը իրավունք ունի իմանալու թե ով է գնում եւ ինչպես է գնում իր սեփականությունը։ Քանի որ խոսեցիք գյուղապետի մասին կամ կարող են խոսել մարզպետի մասին, այսինքն կամ պետական հող է կամ համայնքային հող է։ Այսինքն բոլոր դեպքերում հանրային վերահսկողությունը պետք է լինի, աճուրդները պետք է լինեն բաց։ Եվ եթե մենք ունենք փակ աճուրդ, ապա արդեն հանրային վերահսկողություն չկա եւ վերահսկողությունից դուրս է այստեղ կարող լինել միանշանակ ձևական աճուրդ։ Ինչու փակ աճուրդ, որովհետեւ Հայաստանի Հանրապետության օրաթերթում օրենքը պարտադրում է, բոլորը հրապարակում են, պարոն Խաչատրյան, ես չգիտեմ արդյոք ունեցել եք տեսնելու այդ հրապարակումները։ Իհարկե տեսնենք, բայց ես չեմ պատկերացնում, թե քանի մարդ է Գոշ գյուղում ծանոթացել Հայաստանի Հանրապետություն օրաթերթի եւ այդ հայտարարությունը ցավոք շատ դեպքերում այդ հայտարարությունները այնքան փոքր տառերով են ներկայացված լինում, որ առանց հակնոցի, առանց խոշորացուցի դժվար է հնարավոր լինի կարդալ, առավել եւս որ պահանջ կառավարության որոշմամբ պահանջված է, որ պետք է հրապարակվեն եւ պետք է զետեղվեն կայքերում թե տեքստային եւ թե գրաֆիկական տեղեկությունները։ Այդ ասեմ, որ մենք արդեն 4 ամիսն է մոնիտորինգ ենք իրականացնում եւ աճուրդների հրապարակային ուսումնասիրում աճուրդների ընթացակարգը, կոնկրետ դեպքերում աճուրդ հայտարարված համայնքների աճուրդների մասնակցելով, պիտի ասեմ, որ մենք ոչ միտեղ, ոչ միայն Հայաստանի Հանրապետություն օրաթերթում, որտեղ հայտարարությունները այս տեսքով են ըստ էության հրապարակում, աչքի համար ոչ տեսանելի են բովանդակության, ըստ էության Հայաստանի Հանրապետություն օրաթերթում, որտեղ հայտարարությունները կան փոքր տառատեսակներով են աչքի համար ոչ տեսանելի հրապարակում, եւ հենց համայնքում ցուցատախտակների ոչ միտեղ հայտարարություն չկա եւ համայնքային կարգերում նման հայտարարություններ չի հանդիպել, որ որևէ համայնքի ղեկավար աճուրդների մասին հայտարարությունը դետեղի նաեւ գնում, որտեղ է ուրիշ պետք է իմանալ հանրությունը այդ մասին։ Դուք որտեղ համայնքային կայքերի հիմնադիրն ու հեղինակն եք, երևի ավելի իրազեկված կլինեք, գիտեք կայքեր, որոնք համայնքային կայքեր, որոնք այդ աճուրդների մասին հրապարակում են եւ հանրությունը արդեն գիտի, որ այդ կարելի հրապարակել նաեւ այդ կայքերում ու ծանոթանալ դրան։ Բոլոր համայնքային կայքերը հնարավորություն են տալիս զետեղելու հայտարարություններ, տարբեր տեղեկություններ։ Այն կայքերը, որոնք գործում են համայնքային կառավարման տեղեկատվական համակարգի վրա, որը ստեղծված է մեր կազմակերպության կողմից եւ հանդիսանում է կառավարության կողմից խթանվող եւ ստեղծված համակարգ, ընդունված եւ իհարկե այդ կայքերն ունեն հնարավորություն հայտարարություններ տեղադրելու եւ ունենք համայնքներ, որոնք եւ գյուղական համայնքներ եւ քաղաքային, որոնք տեղադրում են այդ
տեղեկությունները, այդ հայտարարությունները, աճուրդների վերաբերյալ, մրցույթների վերաբերյալ այնուամենայնիվ չեմ կարող ասել, որ բոլոր համայնքներն են այդպես վարվում, դրանք ավելի քիչ համայնքներ տեղադրում են եւ ավելի շատ համայնքներ դեռևս չեն տեղադրում, սա իհարկե կառավարության որոշման համապատասխան պահանջի խախտում է, որովհետեւ կա որոշում, որ գոնե Երևան քաղաքի վերաբերող Երևան քաղաքի կայքում քաղաքապետարանի եւ քաղաքապետարանների կայքերում մնացած քաղաքապետարանները պետք է այդ տեղեկությունները եւ տեքստային եւ գրաֆիկական ձևով տեղադրվեն եւ իհարկե նորմալ ձևով, բարձ ձևով, ընդհանուր ձևով, որպեսզի այցելուները կարողանան հասկանալ թե ինչ է դրված արդյունքի կամ ինչ մրցույթներ են հայտարարված։ Սակայն ես կուզենայի մի հարց այստեղ արծարծել ինչ են օտարում, ինչ են մրցույթի դնում կամ սա համայնքային գույք է, համայնքային գույքը կառավարելու խնդիր կա։ Կարող եմ ասել, որ մի քիչ այսօր ցավալի վիճակում է եւ չեմ կարող ասել, որ համայնքային գույքը կառավարվում է բավականաչափ լավ, ի նպաստ համայնքների բյուջեների զարգացման, աճման եւ իհարկե այստեղ շատ դեպքերում նաեւ չիմացությունն է, այսինքն մենք չենք կարող ասել, որ համայնքներում ունենք այսպես կոչված կառավարիչներ համայնքային գույքի եւ իրենք կարողանում են բավականաչափ գրագետ կառավարել այն տալ վարձակալությամբ թե օտարել թե չգիտեմ մեկ այլ ձևով օգտագործել այդ գույքը, եթե սկզբունք էլ կա, ապա կարող եմ ասել, որ պետք է համայնքներում, գյուղապետարաններում, քաղաքապետարանում գոնե մեկ մասնագետ գույքի կառավարման ունենալ, իսկ դրանք պետք է սովորեն իմանան հասկանան թե ինչ բան է գույքի կառավարել, որովհետև գույք կառավարել չի նշանակում այս մի բանը կարիք արագոտարում ենք կամ չգիտեմ վարձակալության ենք տալիս հաշվի չառնելով տարբեր գործոններ եւ հանգամանքներ։ Այսինքն գտնում եք, որ համայնքի ղեկավարը, որը ըստ էության մեր օրենսդրությամբ այդ աճուրդներն իրականացնողն է, ասել աճուրդը կազմակերպողը ինքը դեռ գույքի կառավարում չի կարող իրականացնել։ Դեռ համայնքի ղեկավարներ չի նշանակում դեռ գույքի կառավարում իրականացնել։ Դե ընդհանուր առմամբ համայնք ղեկավարել իհարկե պետք է կառավարչական լուրջ հմտություններ ունենալ, այդտեղ նաև մարդկային ռեսուրսների կառավարումը, բյուջեի, ֆինանսների կառավարումը, համայնքային գույքի կառավարումը եւ այլն եւ այլն։ Եվ դա բավականաչափ լուրջ գիտելիքներ պետք է ունենալ եւ տիրապետել եւ իմանալ թե ինչպես պետք է այդ գույքը կիրառել, արդյոք այդ կոնկրետ այդ հողակտորը կամ այդ գույքը շենքշինությունը ինչ նշանակություն ունի համայնքի համար, արդյոք պետք է օտարել թե պետք է պահպանել։ Չպետք է լինեն դեպքեր, երբ որ ամեն ինչ օտարվում է հետագայում, որպեսզի տարածք հատկացվի, ասենք մանկապարտեզ կառուցելու համար եւ ստիպված գնում են մասնավորից արդեն հետ են գնում։ Չնայած դա էլ հնարավոր է, բայց այնուամենայնիվ պետք է խելամիտ ձևով գույքը կառավարվի։ Ըստ էության մենք խոսեցինք այդ աճուրդների իրազեկման, աճուրդների մասին իրազեկելու մասին, բայց ուզում եմ հիշեցնել, որ հիմնականում համայնքներում հենց օտարվում են հողը, ավելի շատ հիմնական հող է օտարվում եւ հողային օրենսգրքի 68 հոդվածը սահմանում է, որ աճուրդն անցկացվում է փակ, որին մասնակցում են միայն գրանցված անձիկ, ովքեր նախապես հայտ են ներկայացրել, կազմակերպիչը եւ արձանագրողը, նույնիսկ աճուրդային հանձնաժողովի մասին խոսքներ չի կարող։ Պարոն Ղազարյան, գաղտնիությունն աճուրդի դեպքում պարտադիր պայման է, արդյոք այն ինչ-որ իրավունք կարող է խախտել, եթե լինի հրապարակային, եւ ուզում եմ այստեղ ուշադրություն դարձնել հատկապես այդ պատասխանում հետեւյալին։ Խոսքը հանրային ունեցվածքի մասին է, ոչ թե մասնավոր անձի գույքի աճուրդի մասին։ Կա արդյոք նաեւ տարբերություն այդ դեպքում եւ ինչքանով իրավաչափ այդ ձևակերպումները օրենսդրությամբ։ Ուրեմն մենք պետք է խնդրին մոտենանք մարդու իրավունքների տեսանկյունից, այսինքն հասարակությունը իրավունք ունի իմանալ ոչ միայն թե ով է գնում եւ ինչպես է գնում իր սեփական, ինչ գնով է գնում, այլ նաեւ ինչպես է գնում։ Որովհետեւ մեր մոտ ապահովված է հրապարակայից թե ով է գնել։ Անազգանը հետո հրապարակվում է, ինչ գնով է գնված նույնպես։ Բայց բուն process-ը, որի ընթացքում է տեղի ունենում խախտումը, այդ կոռուպցիա եւ այլ, այդ որ գյուղապետը ինքը իր գույքն է իրենից գնում կամ կինը հաղթում է իր որդուն եւ այլն։ Այդ ամբողջ կարելի է բացահայտել միայն երբ որ մենք մասնակցում ենք բուն process-ին, այսինքն լրագրողը, հասարակությունը մասնակցում է բուն process-ին եւ տեսնում է, որ այնտեղ իրականում մրցակցային պայմաններ չկա, ամեն ինչ կանխորոշված է եւ այլն։ Հակառակ դեպքում միայն արձանագրությունը վերցնել եւ կարդալ, մենք տեսնենք, որ այնտեղ ամեն ինչ մաքուր է, բայց բուն process-ը մենք տեսնենք, որ այնտեղ չկա
կրկնում եմ մրցակցություն։ Հետևաբար ի սկզբանե պետք է առաջնորդվել, ինչպես Սահմանադրության 3-րդ հոդվածում է գրված, մարդը բարձրագույն արժեք է, այսինքն կանխավարկածը պետք է մարդու օգտին աշխատի։ Այսինքն պետք է բաց լինի։ Եվ այդ ընթացքում, եթե կոնկրետ գործով կա փակ աճուրդ անցկացնելու անհրաժեշտություն, որովհետև մյուս կողմը ասենք ունի անձնական տվյալների հետ ինչ-ինչ խնդիր եւ այլն, նոր կոնկրետ գործով պետք է որոշում կայացնի փակ, ոչ թե համընդհանուր արգելք, ոնց որ սահմանված է 66-րդ մասով։ Որտեղ ժողովրդավարությունը չի սիրում համընդհանուր բացարձակ արգելքները։ Ժողովրդավարությունը սիրում է միշտ այլընտրանք։ Այսինքն սիրում է թափանցիկություն եւ կոնկրետ դեպքերում սահմանափակում եւ ոչ թե համընդհանուր փակ, սահմանափակում եւ ոչ միայն դա վեկտորը չի աշխատում մարդու իրավունքների օգտին, այլ նրա դեմ է աշխատում, այսինքն դա պետք է աշխատի ոչ թե իօգուտ պետական մարմնի կամ մարզպետանի կամ այլ անձի։ Ահա այս օրենքը, որ կարդում ենք հողային օրենսգրքի 64-րդ մասը, որևէ կերպ չի հիմնավորում, թե ինչու է փակ անցկացվում։ Ես ոչ մտեղ այդպեսի հիմնավորում չեմ գտել։ Եվ նույնիսկ եթե գտնվում մեկը, որ ասի, գիտեք, այնտեղ կա լեգիտիմ շատ, դա, ասենք, մրցույթի մասնակիցը ուզում է, չի ուզում, որպեսզի իմանա, թե ինքը որքանով է գնում կամ ոչ, միևնույն դա հրապարակվում է։ Այսինքն էլ ի՞նչն ենք մենք փակ պահում։ Պատասխան փակ ենք պահում այդ գյուղապետը ինքը իր գույքը իրենից գնելու այդ մրցակցության բացակայությունը, որը արդեն պատճառկային չենք փակ պահում, մի խոսքով ամբողջ անիրավաչափ մոտեցում է, վստահ եմ, այս նորմը հակասահմանադրական է, կամ էլ այնպես ինչպես որ սա կիրառվում է։ Ըստ էության Երևանի քաղաքապետարանի հետ կապված այդ որոշումներ նայած այդ կառավարության 286 որոշումը, որը Երևանի քաղաքապետարանն է վերաբերում եւ քաղաքային համայնքներին։ Քաղաքային համայնքներին, այո, որոնք գոնե պարտավորվում են իրենց հեռուստատեսությամբ եւ իրենց կայքերում եւ այլն իրազեկել։ Դա նախապատրաստական փուլն է։ Նախապատրաստական փուլը էլի ոչինչ։ Բայց անգամ այդ մասով գոնե մարզային քաղաքային համայնքներում ինչ չի հանդիպել, որովհետև որ այդ մասին ինչ հրապարակում լինի եւ այդ իմաստով ինձ համար ունենք զարմանալի չէ անգամ որ աճուրդների այդ ընթացքը ամփոփելով բոլոր տեղերում ստանդարտ երկու մասնակից է աճուրդ է տվել։ Այսինքն մենք կարող ենք դա համարել հրապարակային կամ օրենքի պահանջի ապահովում եւ մեկ անձով հնարավոր չէ աճուրդ անել, երկու անձի ներկայությունն արդեն իսկ աճուրդ է։ Ցանկության դեպքում մեկ անձով էլ կարելի անել, եթե արձանագրության վրա մենք ցույց տալու որ 2 հոգի են մասնակցել կամ 10 հոգի են մասնակցել։ Այսինքն եթե բուն process-ի վրա չկա վերահսկողություն, ընդհանրապես կարող է աճուրդ տեղի ունեցած չլինել։ Այո, կարող ընդհանրապես աճուրդ չանցկացնել, բայց արձանագրությամբ ցույց տալ, որ անցել է եւ հենց այդպես էլ տեղի ունենում է։ Այսինքն իրականում ժողովրդավարական վերահսկողությունը կամ ժողովրդավարական ինքնակարգավորումը այս երևույթի վրա չի աշխատում Հայաստանում։ Եվ այստեղից էլ մենք ունենք այդ ամբողջ առատավոր երևույթները, որ համայնքի գույքը տրվում է երրորդ անձի եւ այդ երրորդ անձը կառուցում է մի բան, որը համայնքին բոլորին պետք չէ այդ տարածքում։ Եվ ես ունեմ գործ, որ Եվրոպական դատարանում վիճարկում եմ, Բաբկեն Թամրազյանի գործն է Հաղարծին գյուղից, արդեն 4 տարի է սպասում, Փարքասի Եվրոդատարան դեռ չի մերժել, հույսով եմ ուրեմն լուրջ գործ է ընդունում որպես, որտեղ նույնպես նախ ծանուցելու է խնդիր եղել, երկրորդ աճուրդ որպես այսպես տեղի չունեցել, եւ երրորդ անձը, որը գնել է այդ գույքը, չի օգտագործում այդ գույքը, այդ գույքը շարունակում օգտագործում մարդը, ով 25-30 տարի այդ գույքի վրա աշխատել է։ Այսինքն նորից մենք գալիս ենք այն երևույթին, որ հանրությունը այստեղ կորցնում է, որտեղ չունի վերահսկողություն իր սեփականության վրա։ Իրազեկման խնդիրը իր երթին, իրազեկման ընդհանրապես միշտ իրազեկումը պետք է պատշաճ լինի, պատշաճ որակով, ժամանակին որակով, որպեսզի մարդիկ կարողանան իրոք տեղեկացված լինել եւ պատկերացում կազմեն եւ հնարավորություն եւ պատկերացում կազմեն թե ինչ գույքի մասնակցություն գնում։ Ես Եվրոդատանի իմ այցում կներեք, հենց այդպես էլ գրել եմ, ասել եմ, տեսեք, կառավարությունը գտնում է, որ իրազեկում եղել է մարզպետանի կողմից, նշանակում է Հաղարծին գյուղի բնակիչ Բաբկեն Թամրազյանը պետք է ամեն օր կարդար Հայաստանի Հանրապետություն, ոչ միայն կարդար, այլև փնտրել 7-րդ էջը եւ տեսնել թե կարող է Տավուշի մարզում հայտարարվել է 1300 քառակուսի մետր տարածքով հողատարածքի մրցույթ եւ չի ասում թե որ գյուղում։ Եվ նա պետք է հասկանա, որ դա վերաբերում է հողատարածքը, որի վրա ինքը 25 տարի աշխատել է։ Այսինքն սա անհամաչափ ծանուցման անհամաչափ եղանակ է։ Իդեպ հենց այդ խնդրին ուզում եի նաև դերշարությունը հրավիրել, ըստ էության
մեկ անգամ հաջորդ հայտարարից 30 օր առաջ, ինչպես օրենքը պարտադրում է, հայտարարությունը տպագրվում է հրապարակվում Հայաստանի Հանրապետություն օրաթերթում։ Եվ եթե մեկը նույնիսկ շատ մեծ ցանկություն ունի ինչ-որ գույք գնելու եւ փորձում է հետեւելով գտնել ընտրություն կատարել։ Մի կողմ թողնենք նույնիսկ այն հանգամանքը, որ օրենքով նախատեսված լոտերի նկարագրությունը կամ այդ լոտ իրենից ինչ է ներկայացնում հողատարածք է, չգիտեմ, շարժական գույք է եւ այլն, դա դժվար է պատկերացնել։ Նույնիսկ ոչինչ չի ասում այդ օտարվող գույքի մասին։ Բացի դա 30 օր առաջ մեկ անգամ հրապարակել եւ սպասել, որ հայտեր կներկայացնեն եւ այդ օրը հաջորդին կարող են մասնակցել միայն նրանք, ովքեր այդ հայտը արդեն ժամանակին ներկայացնեն։ Իսկ այն անձինք, ովքեր հնարավորություն չեն եկել եւ բաց են թողել մեկ համար ու չեն իմացել, որ այդ համայնքում որտեղ իրենք նախընտրում են, աջորդ հարթեր ունեցել եւ ինչ որ բան է վաճառվել։ Արդյոք սա մրցակցության սահմանափակման մի տարբերակ չի, որ եւ մարդը հնարավորություն չունի մեկ անգամվա հայտարարությունը բաց է թողել եւ չի կարող մասնակցել եւ նաեւ այն հանգամանքից ելնելով, որ այդ աջորդին կարող են մասնակցել միայն ժամանակին տեղեկացված եւ հայտ ներկայացրած անձին։ Ինչքանով է հնարավոր տվյալ պարագայում մրցակցություն ապահովել ըստ էության։ Մենք հաճախ ֆիլմերում ենք երևի կամ ականատես լինում, որտեղ դահլիճում հավաքված անձինք սակարկում են եւ կարող է միլիոնավոր գների աճ ունենալ նման աճուրդների ժամանակ։ Ինչու սահմանափակել մարդկանց ներկայությունը ըստ էության հենց այդ աճուրդների process-ին։ Ինչու սահմանափակել թողնեն մենակ նրանց, ովքեր որ կամ իմացել են կամ ինչպես շատ համայնքներում ասում են, որ մեկը եկել դիմել էր, երկրորդ հայտը համայնքի ղեկավարը ասում է, երկրորդ անձին մենք բերեցինք, որպեսզի ապահովենք նրան։ Այո, նույնիսկ բաց տեքստով ասում են դա։ Եթե այս ամենը նայենք համայնքի շահերի տեսանկյունից, համայնքի բյուջեի համալրման եւ այլն, ապա կարծում եմ, որ ցանկացած համայնքի ղեկավար բոլոր եղանակներով կիրազեկի, կհրավիրի, կկանչի, կգովազդի եւ այլն, եւ որտեվ կա մի ապրանք, մի գույք վաճառելու կամ վարձակալությամբ տրամադրելու, որից պետք է համապատասխան եկամուտներ ստանա։ Որտեվ եթե մենք խոսում ենք օտարման մասին, ապա այդ վաճառքից գոյացած գումարները մուտքագրվում են ֆոնդային բյուջե, որից ծախսեր են կատարում ֆոնդային ինչ-որ կապիտալ աշխատանքներ կամ ելի գույք պետք է ձեռք բերեն, հա։ Ակնհայտ է, որ եթե նայենք համայնքի շահերից, պետք է ամեն ձևով, եթե այդպես են մտածում, պետք է իրենք ամեն ձևով հեռուստատեսությամբ կլինի, թերթերով կլինեն, համացանցային կայքերով, ամենուրեք գնալ, ասել, տեղեկացնել, թռուցիկներով բանալու, որ կա այսպեսի խնդրում ենք ավելի շատ, որպեսզի շատ մարդիկ մասնակցեն եւ քայլերի քանակը շատ լինի հաջորդներում կամ մրցույթներում, որպեսզի ավելի շատ գումար գա բյուջե։ Կարծում եմ նման դեպքում այդպես էլ կարվի։ Սակայն եթե խնդիր կա, որ չպետք է շատ մարդիկ մասնակցեն, այս դեպքում իհարկե կարելի է բավարարվել միայն Հայաստանի Հանրապետության օրաթերթում այդ եւ ասել, որ մենք ամեն ինչ արել ենք, սակայն այստեղ պետք է օրենսդրությունը ակնհայտորեն ազդի, որպեսզի չլինի չբավարարվել միայն եւ իհարկե այդ որոշումը, որ կա գոնե Երևան քաղաքի եւ քաղաքային այլ համայնքների վերաբերյալ, պետք է դա իրոք գործի։ Մենք այսօր ես գալուց առաջ նայել եմ համայնքային կայքերը, իհարկե Երևանի քաղաքապետարանի կայքում տեղադրված են, կան եւս մի քանի քաղաքապետ եւ նաեւ գյուղական համայնքներում կան այդ հայտարարությունները տեղադրված, սակայն դա մասսայական բնույթ չի կրում, ցավոք։ Իդեպ երբ որ այդ որոշման մեջ քաղաքային համայնքներին է մենակ առանձնացում։ Գիտեք, գյուղերում ինտերնետ 2009 թվականի դրությամբ է կայացել, կարծեմ, եւ այն ժամանակ խոսել գյուղական համայնքների, մենք այսօր կարող ենք ասել, որ բազմաթիվ արդեն գյուղական համայնքներ եւս ունեն համայնքային կայքեր եւ իհարկե օրենսդրությունը եւս պետք է վերանայվի եւ նաեւ կարծում պետք է վերանայել ինչ որ չափ այդ Հայաստանի Հանրապետության օրաթերթի հետ կապված այդ պահանջը, որովհետեւ ցավոք նոր նայում ենք մի քանի համար տպականակն չէր գրված, չգիտեմ ինչու։ Դժվար պատկերել ինչ տպականակ, ինչպես է եւ ասենք կոնկրետ այդ գյուղական համայնքներում կամ քաղաքային քանի օրինակ է վաճառվում կամ քանի մարդու է հասանելի, այնուամենայնիվ այսօր էլեկտրոնային համակարգերի եւ ժամանակ է էլեկտրոնային նաեւ խոսում ենք արդեն մենք տեղեկատվական հասարակության, էլեկտրոնային հասարակության
Անհրաժեշտություն պետք է լինի օրենսդրությունում նշել հենց էլեկտրոնային համացանցային կայքերում եւ այլ եղանակներով հրապարակելու, իրազեկելու պահանջները պետք է լինեն։ Պարոն Խաչատրյան, առհասարակ որքան է ընդունելի, երբ աճուրդը հայտարարողը եւ իրականացնողը նույն ամսն է, այսինքն համակն է, նույն իրավաբանական ամսն է, արդյոք սա շահերի հակասություն։ Ну ինքնին խնդրահարույց չէ, եթե հակակշիռները աշխատեն։ Հակակշիռը կրկնում եմ, դա աճուրդի գնումներն էլ իրենք նույն ձևով չի արվում։ Դա արտիստիկապես շահերի բախում կարող է լինել։ Ես համաձայն եմ, այստեղ էլ կարող է շահերի բախում, բայց դու չես կարող իդեալական համակարգ մշակել կամ ինչու, որոշ դեպքերում կարող է համայնքը որոշի, ասենք, նայած թե ինչ գույք է դրվում, վարձել մեկ այլ ընկերություն, որը կիրականացնի աճուրդը։ Դա պրակտիկայում հաճախ է իրականացվում։ Եվ ես մասնակցել եմ այսպիսի աճուրդներին, որ մասնագիտացված ընկերություններ եւ լոտերը կազմում եւ ամբողջ կազմակերպչական հարցերը սկսած իրազեկումից, ուղղակի դա կազմակերպությունը վարձել էր։ Ապագայում կամ գուցե հիմա որոշ համայնքներ կարող են գուցե այդպեսան։ Համայնքից է կախված, թե ինչպես է գումարները ինքը։ Այսինքն բրոկերների մեխանիզմը։ Այո, բայց կարևորը միշտ հակակշիռները ինչպես են աշխատում։ Ունես հակակշիռ թե ոչ, օրենսդրական նվազագույն հիմքերը կա, այստեղ այս հակասահմանադրական դրույթը կարելի է վերացնել։ Եթե հակակշիռը կա, ապա արդեն այստեղ շահերի բախման մասին կարելի է խոսել։ Այստեղ նշել, որ մեր այս ուսումնասիրության ընթացքում բազմաթիվ էին համայնքները, որտեղ աճուրդ իրականացնող համայնքի ղեկավարը կամ նրան նշանակվող համայնքապետարանի աշխատակիցը խոստովանում են, որ իրենք դասական աճուրդ չեն կարող իրականացնել, որտեղ տեղերում կան տեղային ավանդական պատկերացումներ, շահեր, մեկը մյուսի հետ մրցակցության չմտնելու կամ ասենք մրցակցության մտնելու այնպիսի դեպք, երբ երկու հարևան իրար հետ վիճել են եւ եկել են երկուսը մասնակցել աճուրդի, որպեսզի մեկը խանգարի այն մյուսի գնելու հնարավորությունը եւ ասենք շատ փոքր ուղղակտորը անհամոնական չափերի է ասում։ Ըստ էության հենց այս հանգամանքը բավարար չի, հավելացած դրան պարոն Խաչատրյան ձեր այն մտքն է, որ կառավարիչներ պետք է լինեն, որը մենք մեր այսօրվա համայնքային այդ կառուցվածքի եւ համայնքային կառավարման այդ որակով, ըստ էության մենք այդ հնարավորություններ համայնքներում չունեն առանձին կառավարիչներ պահելու եւ այլն, եւ այս խնդիրը շատ ավելի շահերի բախումից այլընդ պահելու համար մասնագիտական կառույցի տրամադրել, որը կիրականացնի այդ աճուրդները եւ պարոն Ղազարյանն ասաց ինքը մի անգամ մասնակցել նման աճուրդի։ Ձեր կարծիքով դա ինքը այս process-ն ինքը մասնագիտական գիտելիքներ հմտություններ պահանջում է, որպեսզի ավելի շատ նման մի կազմակերպություն անի, որ ավելի երևի օգուտ կբերի համայնքին, քան համայնքի ղեկավարը։ Մեծ աճուրդների համար այո, իհարկե կան մարդիկ, որոնք մասնագիտացված են հենց եւ նույնիսկ մասնակցել եմ ամերիկյան դեսպանատան հայտարարած աճուրդին, որ յամն մասնագետը հրավիրել էին դրսից, որովհետև շատ մեծ աճուրդ էր եւ պետք էր պատշաճ իհարկե կազմակերպել։ Իսկ ձեր ասած այո, դա լուծում է, եթե համայնքը ունի գումար, այո, կարող է վարձել մասնագետի կամ որևէ ընկերության, որը իրականացնի։ Բայց ինչ վերաբերում է այդ անձնական կապերը, որ խանգարում են եւ այլ, բոլոր աճուրդներում էլ հնարավոր է այդպիսի ազդեցություն, միտեղ ավանդական կապերն է խանգարում, միտեղ կարող է անցագործ կապերը, կառավարության կապերը, միտեղ կարող է քեզ անծանոթը մոտեն ասի, գիտես այն մարդը պետքա գնի, դու ավելավ այսքան գնից ավել չտաս։ Դրանք ամսի երևի ընդհանուր բնույթ կարող է կրել։ Աճուրդներում նման բաները հանդիպում է պետք չի ասել, դրանք անհաղթահարելի խոչընդոտներ են։ Եթե գյուղապետը չցանկանա ինքը իր գույքը գնել եւ լինի իսկապես բաց աճուրդ, ապա արդեն ինքնակարգավորումը ինքնըստինքյան գնա է, մարդիկ կմտնեն հանրային վերահսկողությունը ապահովելու միայն հնարավոր է այդ հարցը կարգավորել։ Մրցակցային լավ պայմաններ, ճիշտ պայմաններ ապահովելով այդ ավանդությունները, ավանդական կապերը գնա երկրորդ պլան, որովհետև մարդուն առաջերտին ի վերջո հետաքրքրում է իր շահերը, տվյալ դեպքում համայնքի շահերը։ Մարդուն համայնքի շահերը, այսինքն նկատի ունենում մասնակցին, թե համայնքի այդ համայնքում ապրողները, որպես նրանք շահագրգռված են, որ որքան հնարավոր է բարձր գին առաջարկվի աճուրդին, որտեղ վերջը դա գնալու է իրենց բյուջե։ Ես ուզում եմ նշել մի բան, որ ուղղակի երևի իրավագիտակցությունն է ցածր, կամ մարդիկ դժվար են պատկերացնում իրեն գյուղապետին միջև հիմա դիտում են մի մարդ, որը իրենց տերն է, այլ ոչ թե մի մարդ, որը ծառայություն է մատուցելու իրենց։ Գուցե պետք է սկսել դրանից։ Այո, սկսել նրանից ճիշտիկները կապում, բացի այդ կամ մի հետևյալ խնդիր է։ Ես այս ամբողջ ընթացքում այդ ամիսների չհանդիպեցի որևէ համայնքի ղեկավարի, որը այդ աճուրդների process-ի մասին խոսելուց գերադասել հանրային շահը եւ խոսել հանրային շահի ներկայացնողի տեսակ։ Չգիտեն, որ այդպեսի բան կա։
համայնքի ղեկավարը, որը դա Հնարավոր է համայնքի ղեկավարը այդ պաշտոնին գնացել նրա համար, որ բոլորին ասի, որ այդ հողերը իմն է։ Եվ ես ուզեմ Այդ ենթագիտակցությունն է տիրում նույնիսկ համայնքի բնակիչների մոտ, ասենք մայրաքաղաքում իջել է շատ տեկիչ արդեն իրավագիտակցությունը կա։ Իսկ եթե իրենք հասկանան, որ սա ինքնակարգարում է, դա իրենց հողն է եւ իրենք կարող են պահանջել իրենց ծառայություն, հանրային ծառայություն մացող պաշտոնյայից, այդ դեպքում գուցե սկսի իրերը տեղից շարժվել։ Իսկ մենք ինչպես պետք է վարենք, ստերության սպասենք, երբ մարդկանց իրավագիտակցությունը կպահպանան։ Դա ժամանակը պետք է լուծի, միգուցե հանրային իրազեկում կամ սկսել հենց նման անիրավաչափ դրույթների վերացումից, ասենք, որպեսզի աճուրդները բաց լինեն։ Բոլոր դեպքերում համոզվել ենք, որ վերևից պետք չէ ոչինչ սпасել, ներքևից, այսինքն վերահսկողությունը ավելի շատացնել։ Առաջի հերթին առաջի քայլը, ոնց դուք եք առաջարկում, աճուրդի բուն փուլը պետք է լինի բաց, եւ լրագրողները պետք է իրանք ունեն մասնակցել եւ հանրային հսկող շան աչքը պետք է այնտեղ լինի։ Երևակային նաև պետք է քաղաքացիներին տեղեկացնել ինչ որ ձևով, որ այս աճուրդի գոյացած գումարները Այո, մուտքագրվում են համայնքի բյուջե, ծառայում են այսինչ նպատակների համար եւ այլն, այսինքն պետք է նաև այդ իրավագիտակցությունը բարձրացնել եւ քաղաքացիները որպեսզի տեղյակ լինեն եւ այդ դեպքում միգուցե նաև ձեր ասած հակակշիռների մեխանիզմը կսի այո, հակակշիռները կարող են աշխատել արդեն։ Մարդիկ տեր կանգնեն արդեն իրենց հողատարածքին, որովհետեւ պատահական մարդը չգնի։ Պատահական մասին խոսելուց իրենք նկատի ունեն համայնքից դուրս վերևը մեկին, Այո, ես օրինակ այնտեղ որտեղ ես բնակվում եմ, մանկուց ֆուտբոլ էինք խաղում, հրապարակել, հետո մի օր եկա տեսա խորը փոս է, հետո պարզեց որ Գորիսից ոման բարձր պաշտոնատար անց Երևանում գնել այդ հողատարածքը, հիմա այնտեղ կառուցվել է 3 հարկանի սուպերմարկետ, որը ոչ մի առևտուր չի անում։ Այսինքն մեր համայնքից խլեցին մեր մանկության այդ վայրը։ Ինչու, որովհետև մենք այստեղ իմ ասած գույքի կառավարում Այո, իսկ եթե դա լիներ, դա 10 տարի առաջ էր։ Այսօր, որ մեխանիզմներ կան կամ հանրային իրազեկում, միգուցե արդեն մենք ոտքի կանենք պաշտպանենք մեր այդ տարածքը, որ պետք է մեր տան դիմաց է դա կառուցվում, պետք է անխիստ անհրաժեշտ լինի, որովհետեւ մանկության երազանքներին գերակայ։ Հակառակ դեպքում մենք կորցրեցինք այդ տարածքը, այդ փոքր օրինակ բերեցի։ Որևէ մեկը ձեզանից առիթ ունեցել ուսումնասիրելու էլեկտրոնային աջորդներ, ինչպես ասենք հարկադիր կատարման ծառայությունն է իրականացնում։ Չեք կարծում, որ էլեկտրոնային էլ երևի թե չգիտեմ, ես շատ գիտեմ, բայց կարծում եմ, որ ինչ որ անաչառության էլեմենտ էլի կարող է ունենալ իր մեջ, այն իմաստով, որ որևէ մեկը իր չի առաջարկված գնին, չի բացահայտվում եւ վերջում կարող է ձևավորվել մի գին տվյալ դեպքում, որը հնարավոր է իսկապես աճուրդ իմաստով, դասական իմաստով աճուրդ իրականացնել եւ ապահովել այդ համայնքային գույքից ինչ-որ եկամուտ, որը կարող է խնդիր լուծել։ Այսինքն բացառիկ մարդու ուղղակի շփում է տվյալ դեպքում։ Իհարկե բավականաչափ լուրջ հնարավորություններ կան ձեռնի, սակայն այսօր չգիտեմ թե որքան մարդ կարող է մասնակցել, միգուցե կարող են լինել համայնքներում ինչ որ կառույցներ, օրինակ հասարակական համայնքային հասարակական կազմակերպությունները միգուցե կարող են աջակցել իրենց մոտ քաղաքացիներին մասնակցելու հնարավորություն կամ չգիտեմ, որովհետև կամ պետք է այդ համակարգերը այնքան պարզ լինեն, կատարելագործված լինեն եւ հասկանալի, որպեսզի քաղաքացիները կարողանան հեշտ եղանակով մասնակցել այդ աճուրդներին։ Ըստ էության ես որևէ դժգոհություն կարծես մինչև հիմա չեմ լսել հարկադիր կատարման այդ էլեկտրոնային աճուրդ իրականացնության, չնայած շատ ցանկանում եմ, որ իրենք այստեղ մասնակից լինեն եւ նորությունները ներկայացնեն, բայց դեռևս մեզ չեն ընդառաջում այդ հարցում։ Այնուամենայնիվ ինձ համար շատ հետաքրքիր է եւ ես ասենք այդ աճուրդ էլեկտրոնային կայքով հետեւելով այդտեղ տեղադրված այդ գույքի աճուրդներ, ասենք հանրապետության ամենատարբեր հեռավոր գյուղերի եւ այլնի գույք է եւ կարծես վաճառվել է եւ որևէ այդ ամենայն դեպս տենց սուր ինչ-որ մի բան, որ դժվարություն են ունեցել մասնակցելու մարդիկ կամ անհասանելի եղել, նման դժգոհություն գոնե այդ իմաստով չի եղել։ Կարելի է կիրառել ես որ այդտեղ էլ կան առավել շատ տեղեկացված մարդիկ, առավել շատ տիրապետում են տեղեկատվությանը եւ Երևակայի իրենք նաեւ այդ իրենց տեղեկացվածությունը օգտագործում են ինչ-որ նպատակներով։ Համենայն դեպս դա լավ հնարավորություն, բայց չենք կարող բացառել, որ ավելի շատ տեղեկացված մարդիկ իրենք գիտեն կոնկրետ ինչ
գույքի աճուրներին ինչպես պետք է մասնակցել, որտեղ Հարգելի մասնակիցներ, շնորհակալություն ձեզ, ես կարծում կարևոր թեմայի քննարկմանը ձեր կարծիքներով կիսվելու համար եւ կարծում եմ, որ սա այն թեման է, որից ըստ էության այս ամիսներին իմ հետաքրքրությունը ցույց տվեց, որ գոնե պետական օղակները խուսափում են կարծիք հայտնել եւ խուսափում են որևէ տեսակետ ունենալ այս հարցի վերաբերյալ, բայց այն հանգամանքը, որ ըստ էության աչքից դուրս եւ անգամ կառավարության ոլորտում ինձ արդեն պատկերացում ունեմ այդ մասին, բոլորովին անտեսված մի ոլորտ է, որտեղ ցանկացած համայնքի ղեկավար ինքն է ըստ էության միանձնյա տնօրինողը համայնքային գույքի եւ ինքն է ըստ էության որոշում ինչպես իրացնել եւ ինչպես ծախսել այդ եկամուտները շատ խոցելի է եւ համայնքային զարգացման առումով, որին մենք հիմա այդքան ծկտում ենք, ինքը առաջընթաց չի կարող ապահովել եւ միգուցե պետք է սկսել այնտեղից, որ օրենսդրությունը ժողովրդավարության պես բան Ղազարյանցը ժողովրդավարության չափանիշներին համապատասխանեցնելու, հանրային վերահսկողություն ապահովելու միջոցով ինչ որ քայլեր ձեռնարկել եւ այսպես ասած այդ թեմագունդը փորձել գլորել մի տեղի։ Շնորհակալություն ձեզ մասնակցության համար, ստեղծություն։